Թագուհի Թովմասյանին պաշտոնան կանելու գործընթաց սկսվել է, ստորագրի հավաք իրականացնում եք եւ ընդհանուր ինչ կասեք, խմբակցությունում բոլորը միանշանակ որոշում ունեն։ Ստորագրի հավաքը իրականացրել եւ տվել եմ հանրային հաստատությունը խմբակցության ղեկավարին Հայկ Գոնջորյանին, ով կարծիքով առաջիկայում կնշանակի հանձնարարության խմբակցության տեղակիցը 29-ը։ Չէ, դա ի՞նչ ճանաչում պաշտոնակարգին։ Պաշտոնակարգում ազգային ժողով խմբակցությունը պետք է քննարկվի, եւ խմբակցությունը, եթե որոշում կայացնի, այդ հարցը դառն օրենքով նախատեսված ընթացքում։ Տեխնազրին ձայնատարից հենց սկզբից, որ խրապտական, ասենք, մաներ կարդա, նոտացիաներ կարդա ազդարժողի անդամների և պատգամավորների գլխին դա, նույնպես պետք չէր անել։ Եվ ընդհանրապես, ասենք, այդ ազդարժողովի նիստը շատ հակոտնյա էր այն էյությանը, որ այդ ազդարժողը պետք է քաղաքացական պայմանագրի խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննեսյանը իր վրա դրեց արգելակի պատասխանատվությունը և Տիգրան Էդվարդ Ազարյանի արտահայտած մտքերի մի երկու ներկայացած արտահայտել լևեր ցածր մակարդակով արձագանքեց, որը Երկու հետ է դուք չտեղ եք ճակատում։